ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովը ողջունում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ընթացող խաղաղության գործընթացը եւ կոչ է անում հնարավորինս շուտ ստորագրել խաղաղության համաձայնագիր։ Ամփոփելով ԵԱՀԿ վեհաժողովի արդյունքները, հայտարարել է ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սարգիս Խանդանյանը։ Ողջունում է միջազգային հանրության դիվանագիտական ջանքերը, որոնք նպաստում են այս գործընթացին։ Նաեւ հումանիտար հարցերին անդրադարձ կա, որ պետք է հետաքննվեն կոնֆլիկտի ընթացքում արձանագրված բոլոր հումանիտար խախտումները, նաև անդրադարձ է կատարվում բռնիտական անված անձանց սեպտեմբերի Լեռնային Ղարաբաղից և կոչ է անում խորհրդարանական վեհաժողովը Ադրբեջանին ապահովել ջանքեր կործադրել այս մարդկանց իրավունքների իրացման համար։ Կառույցը ԵԱՀԿ անդամպետություններին կոչ է անում բռնի տեղահանված արցախահայերին օգնություն տրամադրելու համար աջակցել Հայաստանի կառավարությանը։ Գիտեք, որ Հայաստանի կառավարությունը իր կողմից անում է ամեն ինչ, որպեսզի այդ մարդկանց իրավունքները պաշտպանվեն, այդ մարդիկ իրենց ապահով զգան, այդ մարդիկ ունենան աշխատանք, եւ այսօր խորհրդարանում մենք նախագծեր ենք ընդունել, որոնք հնարավորություն կտան այդ մարդկանց ավելի լավ ինտեգրվել և վիրացնել իրենց իրավունքները։ Ինչպես հայտնի է Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայել Գալուզինը, ՌԻԱ-ով ըստ ինտված հարցազրույցում խոսել է ՆԱՏՕ-ի գագաթնան ժողովին Հայաստանի մասնակցության մասին։ Նա մեղադրել էր Երևանին երկու աթոռի վրա նստելու փորձի համար։ Խանդանյանն անդրադառնալով Գալուզինի հայտարարությանը նշել է. Հայաստանը վերջի շրջանում բազմիցս տարբեր մակարդակներով հայտարարել է, որ տարբեր ոլորտներում, բայց եւ նաեւ պաշտպանության եւ անվտանգության հարցերում դիվերսիֆիկացնում է իր հարաբերությունները եւ կարծում եմ ամեն անգամ չարժի դրանից անակնկալի գալ, որովհետև դա մեր կառավարության քաղաքականությունն է։ Արդեն 20 տարուց ավելի է, ինչ Հայաստանը համարվում է ՆԱՏՕ-ի գործընկեր երկիր։ Նման հանդիպումներ միշտ եղել են եւ շարունակվելու են լինել, հավելել է Խանդանյանը։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։